Ուզում ես խոսել աշխարհի մասին, պատմիր քո գյուղի մասին։ Ռոբերտ Գեդիկյանն այս սկզբունքով ֆիլմեր է նկարանում արդեն 35 տարի։ Ասում է, ֆիլմեր նկարելու ամենամեծ խթանը հարաբերությունն է։ Այնիշ տեղի ունենում մեր շուրջ կարելի է վերածել ֆիլմի, նույնիսկ այս սեմինարը կարող է մի մեծ ֆիլմի սկիզբ լինել։ Ֆիլմ նկարելու համար պետք է շատ բան իմանալ ոչ միայն կինեմատոգրաֆիայի մասին։ Ֆիլմը ներքին գրագիտություն է պահանջում։ Նկարահանման հրապարակում իրեն շատ պահանջկոտ չի համարում։ Ասում են, բոլոր իր ընկերներն են եւ դա իրենց ներքին պահանջկոտությունն է։ Ռեժիսորի կինը Արինա Ասկարիդն էլ հավելեց, որ պրոֆեսիոնալ չէ այն ռեժիսորը, ով շատ է գոռում։ Երբեք չմտածեք, որ դերասանը նկարահանման հրապարակ է գալիս ռեժիսորի կամքը կատարելու համար։ Նա գալիս է, որպեսզի կիսի ձեր մտքերը։ Եթե ունես մեծ բյուջե, դեռ չի նշանակում, որ կարող ես լավ ֆիլմ նկարել։ Աշխարհը հրճակ ռեժիսորը տալիս է քիչ բյուջեով լավ ֆիլմ նկարելու բանաձևը։ Իհարկե, ֆիլմ նկարելու համար գումար է պետք, սակայն ժամանակակից ֆիլմ նկարելու համար ոչինչ պետք չէ։ Իմ ֆիլմերում աշխատում են իմ ընկերները, իմ ընտանիքը, մարդիկ, ովքեր ամբողջ գիշեր գալիս էին նկարահանման, եւ առավոտյան գնում աշխատանքի, եւ ոչ ոք չէր վճարվում։ Երիտասարդ ռեժիսոր Կարին Հովանիսյանը եկել է սեմինարին Գեդիգյանից փորձ ձեռք բերելու։ Սեմինարի սպասելիքներն արդարացան։ Երբ որ տեսնում ես, թե մարդը, լուրջ մարդը, ստեղծագործ մարդը ինչպես է նվիրված իր արվեստին, ինչքանով է տարվում իր արվեստով, եւ ինչքան է իր արվեստը իր աշխարհը դառնում, դու ես ուզում քո աշխարհը ստեղծես։ Առաջիկա օրերին վարպետության դասեր կանցկացնեն աշխարհի հարճակ ռեժիսորներ Ռոբ Նիլսոնը, Բիջայա Ջենան, Ստեֆան Կիտանովը, Նոնա Սենան եւ Քրիստոֆ Զանուսին։ Աղվան Ասոյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։